Ֆրանսիայի նախագահի ընտրությունը խոստանում է դառնալ երկրի նորագույն պատմության ամենաանկանխատեսելի քաղաքական իրադարձությունը։ Սոցհարցումների արդյունքները փոխվում են տեխնացուների հնչեցրած յուրաքանչյուր խոստման հետ։ Դրան են նպաստում նաև տեխնացուների շուրջ աղմուկն ու սկանդալները։ Դրանցից մեկը տեխնացուների թոփ-եռյակում դիրքերն ամրապնդած Ֆրանսուա Ֆիոնի ու նրա կնոջ շուրջ ծավալված սկանդալն էր։ Պաշտոնավարման տարիներին վարչապետն իր կնոջն ընդունել էր աշխատանքի, որն ըստ տարածված լուրերի չաշխատելով ստացել է 4 տարվա աշխատավարձ, ավելի քան 500 000 եվրո։ Ֆրանսուա Ֆիոնը ստիպված է եղել ընդունել մեղադրանքներն ու հայտարարել, որ քաղաքական գործիչը պետք է ուժ ունենա ընդունել սեփական սխալները։ Ես թաքցնելու բան չունեմ, կնոջս աշխատանքի ընդունելը լիովին արդարացված է։ Ուղղակի այն, ինչ օրինական էր երեկ, այսօր այլևս ընդունելի չէ, ես ֆրանսիացիներից ներողություն եմ խնդրում։ Այդուհանդերձ Ֆիոնը չի լքում նախագահական պայքարի մրցավազքը, ինչպես ասում են, սև PR-ը նույնպես PR է։ Ֆիոնա Զգանունն արդեն մեկ շաբաթ առաջատար լրատվամիջոցների գլխագրերում է։ Ըստ սոցհարցումների, եթե ընտրությունները կայանային այսօր, ապա առաջին փուլը կհաղթահարեին ազգային ֆրոնտի ղեկավար Մարին Լպենն ու էկոնոմիկայի նախկին նախարար Էմանուել Մակրոնը։ Ըստ փորձագետների, առաջին փուլը հաղթահարելու համար Լպենին կօգնեն նախընտրական 144 խոստումները, որոնցից ամենահավակնոտը Ֆրեքսիտն է, Ֆրանսիայի Եվրագոտուց դուրս գալը, ազգային սահմանների հստակեցումը, միգրացիոն սահմանափակումներն ու ֆրանսիացիներին աշխատանքի ու բնակարանի հարցում առաջնահերթություն տալը։ Ազգային պետությունները պետք է վերադառնան։ Եվրոպայում միլիոնավոր փախստականների ներկայությունը ամենօրյա աղետ է։ Մեր հանրապետությունը պետք է կրկին ազատ լինի։ Նախկին բանկիր Մակրոնի նախընտրական միտինգին հավաքվածները կրկնակի շատ էին։ Անկախ թեկնածուն վստահեցնում է, կմիավորի ազգն առանց կտրուկ քայլերի Եվրաանտանիքի կազմում, շեշտը դնելով պաշտպանական ոլորտի ֆինանսավորման ու Գերմանիայի հետ ամուր գործընկերության վրա։ Այդուհանդերձ Լպենի շանսերն այսօր մեծացնում է նաև աշխարհաքաղաքական նոր կուրսը՝ պոպուլիստական կուսակցությունների զարթոնքը Եվրոպայում ու ամբողջ աշխարհում։ Գանե Ղազարյան, Շամլեատվական։